Շնորհակալություն, Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, հանրային լայն քննարկումների առարկա դարձած հարց են քննարկում, վարչապետի Facebook-յան գրառումից հետո 56 միլիարդ դրամ ավելացված արժեքի հարկի պարտավորությունները ըստ էության հարկ վճարողներին կամ տնտեսությանը վերադարձնելուն ուղղված օրենսդրական նախաձեռնություն է, հիմնականում մի քանի իրավակարգավորումներ ենք առաջարկում, առաջինը, մենք բոլորս գիտենք, որ ավելացված արժեքի հարկի գծով դեբետային մնացորդները կամ այն չակերտավոր ասած գերավճարները, որոնք առաջացել են հարկային մարմին ներկայացրած հարկային հաշվարկում, մատակարարներին վճարված ավելացված արժեքի հարկի կամ մաքսային մարմիններին կողմից գանձված ավելացված արժեքի հարկի և պարտավորության բացական տարբերությունից, մենք հարկային օրենսգիրքը ընդունելիս տարբերակում ենք մցրել ավելացված արժեքի հարկի դեբետային գումարների միջև։ Ունենք այսպես կոչված 5 դեբետային գումարներ և նոր դեբետային գումարներ։ Նոր դեբետային գումարները օրենսգրքի ուժի մեջ մտնելուց հետո կիսամյակային, իսկ 19 թվականի հուլիսի 1-ից հետո արդեն երամսյակային կտրվածքով հարկ վճարողների դիմումների հիման վրա հետ են վերադարձվում իրենց։ Իսկ 5 դեբետները ուղղվում են միայն առաջիկայում ավելացված արժեքի հարկի գծով պարտավորությունների մարմանը, այն էլ այսօրվա գործող իրավակարգավորումներով պարտավորությունների մարման առաջնահերթություններում 5 դեբետները 4-րդ տեղն են զբաղեցնում, այսինքն, եթե հարկ վճարող ունի ավելացված արժեքի հարկի պարտավորություն, ապա առաջնահերթ այդ պարտավորությունը մարվում է նոր դեբետային մնացորդներով առաջի հերթին, երկրորդ հերթին մարվում է գանձապետական միասնական հաշվում եղած հաստացի կատարված գումարների հաշվին, վճարումների զգոյացած գումարների հաշվին, երրորդը անցումային գերավճարում առկա նախկին կանխավճարների մնացորդների հաշվին և նոր 4-րդ հերթին գալիս է 5 դեբետների մարումը։ Այս օրինագծով առաջինը, մենք 5 և նոր դեբետների միջև տարբերակումը վերացնում ենք, այսինքն ունենք միայն ավելացված արժեքի հարկի դեբետ հասկացությունը, հետևաբար արդեն մարումների առաջնահերթության մեջ ունենալու ենք նաև 5 դեբետները առաջնահերթ պարտավորությունների մարման ուղղելու իրավակարգավորում, որը առաջարկում ենք կիրառել 20 թվականի հունվարի 1-ից, որտեվ ծրագրային ապահովման հետ կապված որոշակի ժամանակ է մեզ պետք։ Բայց օրենքը ընդունվելուց հաջորդ օրվանից սկսած արդեն հարկ վճարողները կարող են դիմում ներկայացնել և դիմումի ներկայացման պահին առկա գերավճարները մենք առաջարկում ենք հետ վերադարձնել հետևյալ կարգով։ Մինչև 5 միլիոն պարտավորություն ունեցողների, պարտք ունեցողներին ավելացված արժեքի հարկի գումարները վերադարձնում են առանց հարկային մարմին դիմում ներկայացնելու և առանց ուսումնասիրություն իրականացնելու, 5-ից 40 միլիոն պարտք ունեցողների ավելացված արժեքի հարկի գումարները վերադարձվում են պարզեցված ընթացակարգով, այսինքն ներկայացում է դիմումի հիման վրա առանց արտագնաս դուգման կամ ուսումնասիրության իրականացնելու, կատարվում է ներքին հարկային մարմնում առկա տեղեկատվության ուսումնասիրություն և ուսումնասիրության հիման վրա տրվում է եզրակացություն, իսկ 40 միլիոնից ավել պարտք ունեցողների ավելացված արժեքի հարկի գծով պարտքը վերադարձվում է դիմումի հիման վրա և արտագնա ստուգման կամ ուսումնասիրության փաստաթղթային ստուգման և հիմնավորվածության արդյունքներով։ Եթե թվային խոսենք, մենք հանրությանը արդեն ներկայացրել ենք, որ ընդհանրապես ավելացված արժեքի հարկի դեբետ ունեցող հարկ վճարողների թիվը շուրջ 9000 է, որից շուրջ 3000-ը 5 դեբետներ ունեցողներն են։ 5 դեբետներ ունեցողների շուրջ 3000-ը, իսկ դա ստույգ 2835 հարկ վճարող է, 2835 հարկ վճարողներին պետությունը պարտք է 56 միլիարդ 443 միլիոն։ 2835 հարկ վճարողից մինչև 5 միլիոն պարտավորություն ունեցող հարկ վճարողների թիվը 2190 է և նրանց հանդեպ ունեցած պարտքի թիվը 1 միլիարդ 680։
5-ից 40 միլիոն պարտք ունեցողների թիվը 443 հարկատու, 6 միլիարդ 856 միլիոն դրամ պարտք։ 40 միլիոն դրամից ավել հարկ վճարողների թիվը 202 հարկ վճարող, ընդհանուր պարտքի գումարը 47 միլիարդ 906 միլիոն։ Այսինքն, եթե քիչ առաջ ասացի տրամաբանությամբ, եթե շարժվենք, 2190 հարկ վճարող, օրենքն ուժի մեջ մտնելուց անմիջապես, առանց դիմում ներկայացնելու և առանց ուսումնասիրություն կատարելու, մեխանիկորեն ավտոմատ ստանալու են հետ իրենց պարտքի գումարը ընդհանուր գումարով 1 միլիարդ 680. 5-ից 40 միլիոն պարտք ունեցողները, դրանք 443-ն են, դիմում են ներկայացնելու, դիմումի հիման վրա պարզեցված ընթացակարգով իրականացվելու է ավելացած արժեքի հարկի դեբետի վերադարձը, և 40 միլիոն դրամից ավելի հարկ վճարողները, 202 հարկ վճարող, դիմում ներկայացնելուց հետո պետք է ստուգում իրականացվի արտագնա, փաստաթղթային ստուգման միջոցով պետք է հիմնավորվի այդ 47 միլիարդը և հետ վերադարձվի։ Տերևս այսքանը, պարոն վարչապետ, թե արձակ։ Շնորհակալ եմ, պարոն Անանյան, ես ուզում եմ մենք ավելի մանրամասն պարզաբանենք, ի վերջո այդ պարտքը 56 միլիարդը ինչի արդյունքում է առաջացել, կոնկրետ փողի գերավճարի արդյունքում, թե հաշվարկների, այսինքն հաշվարկային է, թե գումարային է այդ պարտքը։ Շատ տեղին հարց եք տալիս, որտեղ հանրության մոտ կա թյուր ըմբռնում, շատ դեպքերում ավելացված արժեքի հարկի դեբետային մնացորդ նույնականացում են անցումային գերավճար հասկացության հետ։ Մենք գործ ունենք ոչ թե փաստացի բյուջե վճարված հարկի գծով առաջացած պարտքի հետ, այլ մատակարարներին վճարված ավելացված արժեքի հարկը, որը հարկային հաշվարկում ցույց է տրվել որպես պարտավորություն, և մաքսային մարմինների կողմից գանձված ավելացված արժեքի հարկի մասին է խոսքը։ Կենթանի վճարումները, ճակերտավոր ասած, որոնք որ հարկ վճարողների կողմից միանգամից վճարվել են բյուջետային հաշվին, դրանք անցումային գերավճար հասկացության մեջ են, որի մնացորդը այս ուրադրությամբ 9 միլիարդ է։ Հիշեցնեմ ձեզ, որ 18 թվականի հունվարի 1-ին անցումային գերավճարի թիվը 133 միլիարդ էր։ Շատ լավ, այսինքն հիմա ենթադրենք որևէ տնտեսվարող, օրինակ, գնել է համակարգիչ, այդ համակարգչի գնի ինչ-որ մի հատված ավելացված արժեքի հարկն է, և եթե սովորական տրամաբանությամբ կլինենք կամ սրանից հետո այս համակարգիչ գնող տնտեսվարողը որոշակի բանաձևով հաշվարկների արդյունքում, էլի երամսյա ժամկետում ինք արդեն այդ գումարը կարողանալու է հետ ստանալ, սրանից հետո, այս օրենքի փոփոխությունից հետո, ճիշտ ենք հասկանում։ Մի փոքր նրբություն կա, մենք կիսամյակային կտրվածքով հետ վերադարձի նորմը պահպանել ենք մինչև 17 թվականի հուլիսի 1-ը ընկած ժամանակաշրջանի համար, ֆորմալ այսպես է, և 19 թվականի հուլիսի 1-ից հետո առաջացող դեբետային մնացորդները մենք վերադարձնում ենք երամսյակային կարգով, իսկ հիմա այս իրավակարգավորումներով հետևյալն ենք արձանագրում, որ հարկային օրենսգրքի ուժի մեջ մտնելուն նախորդող որևէ կիսամյակին հաջորդող ամսվա 21-ի դրությամբ, եթե կա ավելացված արժեքի հարկի գծով դեբետ, ապա դիմումի հիման վրա այդ դեբետները վերադարձվում են։ Դա մի քիչ բարդ ասեցի, բայց հետևյալն է, պարոն վարչապետ։ Այսինքն, նախորդ ժամանակաշրջաններում մենք կիսամյակային նորմը պահել ենք։ Օրինակ, եթե 16 թվականի երկրորդ կիսամյակին հաջորդող ամսվա 21-ի դրությամբ, այսինքն 17 թվականի հունվարի 21-ի դրությամբ առկա է այդ գերավճարը, և օրենքի ուժի մեջ մտնելուց հետո 10 օր հետո ևս առկա է այդ գերավճարը, դիմումը անմիջապես ներկայացնելով մենք անմիջապես ենք դա վերադարձնելու։ Այսինքն, հին դեբետներին էլ չենք սպասելու 3 ամիս։ Հին դեբետները ամենօրյա ռեժիմով մենք վերադարձնելու ենք կամ պարզեցված ընթացակարգով, կամ ստուգումների միջոցով հիմնավորելուց հետո։ Շատ լավ, բայց այնուամենայնիվ հաշվարկային թե իրական փողի հետ կապված ուզում եմ մի ճշտում անեմ, այնուամենայնիվ մատակարարը այդ ավելացված արժեքի հարկը վճարել է, ճիշտ է, եթե չվճարեր այդ ավելացված արժեքի հարկը, այս տնտեսվարող սուբյեկտները, որոնց նկատմամբ պարտք է գոյացել,
համապատասխան չափով ավելի քիչ կվճարեին այս ապրանքի համար, եւ հետեւաբար իրենց շրջանառու միջոցը ավելին կլիներ։ Այսինքն այդ հարկը, չնայած փաստացի վճարելա մատակարարը սահմանին, բայց իրականում դա վճարում է հետաձգված, գնորդն է վճարել, որովհետև համապատասխան չափով այդ ապրանքի գինը ավելացել է, եւ հետեւաբար հիմա մենք իրեն վերադարձնում ենք այդ գնի ավելացված մասը, որը ինքը վճարել է մատակարարի պարտքը փակելու համար ավելացված արժեքի հարկի գծով, եւ հետեւաբար կարծում եմ այս դեպքում այդքան էլ ճիշտ չի ասել, որ նրանք չեն վճարել։ Նրանք վճարել են ուղղակի ոչ թե իրենց, իրենք են անձամբ վճարել, այլ վճարել են նա, ով ներմուծել է այդ ապրանքը, ավելացված արժեքի հարկի մասով գինը ավելացրել է այդ ապրանքի, եւ տնտեսվարողներն էլ այդ ապրանքը համապատասխանաբար ավել գնով են գնել, ձեռք բերել, ճիշտ եմ հասկանում։ Միանշանակ ճիշտ եք ասում, ավելացնելու բան չունեմ։ Շատ լավ, եւ հետեւաբար մենք հույս ունենք, որ այս 56 միլիարդ դրամը, որ մենք մինչեւ երբ կհասցնենք վերադարձնել։ 56 միլիարդից մոտավորապես 5.5-6 միլիարդը կասկածելի ենք համարում, որտեղ կան լուծարված, հաշվառումից հանված, սնանկությամբ գործընթացում գտնվող հարկվճարողներ, մենք 56-ից շուրջ 50-ը վերադարձնելու ենք մեր կարծիքով մինչև տարվա վերջ։ Շատ լավ, եւ սրանով մենք երկու խնդիր ենք լուծում, մեր տնտեսվարողների շրջանառու միջոցները ավելացնում ենք փաստացի, եւ երկրորդը պետության վրայից այդ 56 միլիարդ դրամի պարտքը հանում ենք, եւ փաստացի ստացվում է, որ մենք կուտակված պարտք չենք ունենում, եւ ընթացիկը արդեն կիսամյակային կամ երամսյա հաճախությամբ կվերադարձրենք այդ ընթացիկ պարտքերը, համեցեք։ Ես մի շատ կարևոր բան ուզում եմ հիշեցնել, պարոն վարչապետ, մենք բազմաթիվ առիթներ եղել քննարկել ենք 18 թվականի հունվարի 1-ին հարկային օրենսգրքի ուժի մեջ մտնելու ամսաթվի դրությամբ մենք հարկ վճարողներին պարտք ենք եղել 275 միլիարդ դրամ, որից 133 միլիարդը եղել է կենթանի վճարումների հիման վրա անցումային գերավճար կոչեցյալը, և մոտավորապես 83 միլիարդ եղել է այսօրվա 56 միլիարդը, որը քննարկման առարկա է այսօր, և մոտավորապես մի 70 միլիարդ էլ եղել է այսպես կոչված նոր դեբետները, այսինքն նոր առաջացած դեբետները։ Մենք հիմա 133 միլիարդը մեր մոտ դարձել է 9 միլիարդ, մենք ըստ էության հայտարարագրված հարկային պարտավորությունները մարել ենք նախկինում գանձած կանխավճարների հաշվին, այդ դրության պարտքը փակել ենք, մենք այսօր 56 միլիարդի հարցը եթե կարգավորում ենք, մենք ունենում ենք միայն 72-ից 75 միլիարդ ընթացիկ պարտավորություններ, որոնք որ ձևավորվում և մարվում են, և 19 թվականի հուլիսի 1-ից, երբ որ եկանք արդեն երամսյակային ռեժիմով հետ վերադարձնելու, այդ ընթացիկ մասը իջնելու է շուրջ 50 միլիարդի, այսինքն մենք կարող ենք օրինակ 20 թվականի հունվարի 1-ին կարծում եմ, որ մենք հայտարարելու ենք, որ 2 տարվա ընթացքում 18 թվականի հունվարի 1-ից մինչև 20 թվականի հունվարի 1-ը 220 միլիարդ դրամով նվազեցրել ենք մեր պարտքը տնտեսության և հարկ վճարումների հանդեպ։ Կարծում եմ, որ սա ուժեղ պետության հայտարարություն է։ Այսինքն 220 միլիարդով մենք ըստ էության ֆինանսավորել ենք տնտեսությանը, եւ եկեք արձանագրենք, որ այս 56 միլիարդը, որ մենք խոսում ենք ըստ էության, այդ գումարը ոչ մեկ հույս չուներ, որ երբևէ կստանա, որովհետեւ նաեւ հարկային օրենսգրքի ընդունման ժամանակ, երբ որ դրա տարբերակումը դրվել այդ հին ու նորի միջև, ըստ էության այդ տարբերակումը հետ է եղել, որ այն 56 միլիարդի մասին մոռացեք, եւ ուզում եմ արձանագրել, որ այս հնարավորությունը առաջացել է այն բանի շնորհիվ, երբ որ բյուջեի եկամուտները ընթացիկ տարում էականորեն աճել են, եւ մենք խնդիր ունենք նաեւ բյուջեի եկամուտները օգտագործել այնպիսի նպատակներով, որ խթանենք տնտեսական գործունեությունը, տնտեսական աճը, եւ իհարկե մեր պարտավորությունները կատարենք մեր հարկ վճարողների նկատմամբ, համեցեք։ Այս մասին չեմ հասցրել ձեզ զեկուցեմ, բայց կարծում եմ մոտակա մի քանի օրվա մեջ նաեւ կգամ ձեզ կառաջարկեմ, որ նախկինում նվազագույն շահույթահարկի գծով պարտքը, որը սառեցված է,
շուրջ 6 միլիարդ, այդպիսի մի նախաձեռնությամբ էլ կգանք մենք։ Շատ լավ, դա նույնպես այդ նախաձեռնությունը կքննարկենք եւ քննարկման արդյունքում որոշում կայացնենք։ Ես մի հարց մնաց ինձ, մենք այս օրենքի նախագիծը սովորական ընթացակարգով ենք ուղարկում ազգային ժողով։ Ինչքան շուտ ենք։ Պետք է անհետաձգելի ճանաչել կամ արտահերթ նիստով, որովհետեւ ամբողջ իմաստն էնա, որ օր առաջ այս գործընթացը սկսվի։ Խնդիր չկա, բան վարչապետ, այդպես է։ Դա պետք էր ազգային ժողովի հետ համաձայնեցնել, բայց քննարկենք։ Վարչապետ, մի փոքր բանել, ֆինանսների նախարարության եւ էկոնոմիկայի նախարարության կարծիքները կան։ Կարծիքները կան արտահայտության նախարարությանը 3 պետք է գար։ Մեզ 2 օր ժամանակ է պետք, որովհետև ֆինանսների նախարարության հետ մենք մի փոքր աշխատանքային կարգով քննարկում ունենք տեխնիկական բնույթի, առանց որևէ էականությանը կպնելու։ Շատ լավ, եկեք խորհրդակցենք, ուրեմն հնարավորինս շուտ քննարկվի այս հարցը եւ ընդունվի, որովհետև նախ ակնկալիքը առաջացրել ենք մեր քաղաքացիների շրջանում, արագ ընդունենք, որպեսզի հետաձգում չլինի։ Եթե ասենք մյուս շաբաթ, երկու շաբաթի, երեք շաբաթի պատրաստ կլինի, այսինքն պարոն Արմանյան, երկու շաբաթի, երեք շաբաթի պատրաստ կլինի։ Հա։ Եկեք ուրեմն հիմա աշխատակազմի ղեկավարը կխոսի ազգային ժողովի հետ եւ ըստ այդմ որոշում կայացնենք մյուս շաբաթվա մեջ, եկեք այդ կազմակերպենք։ Շատ լավ հարցեր։ Չկան հարցեր, ըստ այդմ նախագիծը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։